էներգախնայողություն, գումարային տնտեսում։ Առաջի հերթին մարդիկ պետք է մտածեն, որ անպայման անհրաժեշտ է կիրառել էներգախնայող սարքավորումներ։ Դա LED լուսավորությունն է, դիոդային լուսավորությունն է, A++ դասի սարքավորումներն են։ Դրանք հիմնականում կենցաղային պայմաններում LED լամպերի կիրառությունն է, լվացքի մեքենաները, օրինակ ջեռուցման այլ վարարանները, անհրաժեշտ է, որ մարդիկ գիտակցաբար ընտրեն A+ դասի սարքավորումներ, որ որոշ չափով խնայում է էլեկտրական էներգիան։ Իսկ ժամանակակից, օրինակ, ֆոտովոլտային կայանները թույլ են տալիս կիրառել արևի ճառագայթները և ունենալ էլեկտրական էներգիան, որը հիմնականում կծախսի մեր էլեկտրոէներգիայի ծախսը և դա նպաստում է, օրինակ, կայանների ոչ այդքան վառելիքի օգտագործմանը։ Վառելիքի շատ օգտագործումը հիմնականում խանգարում է կլիմայական պայմաններին, առաջանում է ջերմոցային էֆեկտը և CO2 գազերի աճն է բերում։